5-ով ենք, տղաները ուղղակի տարբեր ծանրաբեռնվածություն ունեն, 5 իրավապաշտպանների մեր նախաձեռնությունը ստանձնել էր պարոն Ղազարյանի առաջարկությամբ, այսօր ես մենակ եմ, բայց կարող եք հաշվել, որ 5-ով ենք այստեղ, նիստը հիմնականում խափաման միջոցի հետ կապված հարցներ, իհարկե այլ միջնորդություններ էլ եղան, պետք է նշել, որ խափաման միջոցի հետ կապված դատարանի որոշման հետ մենք համաձայն չենք, մենք կարծում ենք, որ այն խափաման միջոցը, որ կիրառվել էր մոտ 20 օր առաջ, քիչ ավելի շուտ, առաջացային դատարանի կողմից նախաքննության ժամանակ, հիմա էլ դատարանի կողմից վերահաստատվեց, համաչափ չէ, մեկ, երկրորդը մենք մի փոքր որոշակիություն այստեղ ստացանք, որ այլևս միայն Հայաստանի Հանրապետության իրավասու մարմիններին Այս առումով մենք ավելի որոշակի իրավիճակում ենք, ուղղակի տեսեք մենք հիմա դատավարական հարցեր ենք քննարկում, ավելի, երբ առաջ գնանք ավելի հստակ կլինի, մեր պնդումն այն է, որ առհասարակ այս գործողությունները, որոնք որ են արտահայտությունները, որ Էդգար Ղազարյանը կատարել է, ոչ մի կերպ չեն տեղավորվում նշված հոդվածի շրջանակներում, բայց սա այս փուլի հարց չի, սա այս փուլի հարց չի, մենք հետագա դատական նիստերի ընթացքում դրա մասին խոսենք, բայց ես հատկապես ուզում եմ ուշադրություն հրավիրել հաջորդ դատական նիստը չգիտեմ երբ է լինելու, բացման խոսքով պետք է հանդես գանք եւ այլն, երևի հաջորդ չէ մյուս նիստին Սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավարի շատ տարօրինակ այսպես մասնակցությունը Էդգար Ղազարյանի նկատմամբ քրեական հետապնդման հարուցմանը։ Մենք շատ հետաքրքիր հարցաքննություն ենք կարծում եմ ունենալու։ Գրողը ասում էր ինչ է ուզում եք որ ցուցակներ տրամադրենք, հա, նկատմամբ չեք կարող որևէ արտահայտություն անել։ Այս ամենը ինչպես դուք կնկատեք։ Հիմա ուզում եք ես դրա մասին տես ինչ եք ուզում ինձ դից Էդգար Ղազարյանի հարցրեք թողիքը ասի այդ ցուցակները դեցել ինչ ցուցակ պետք է Դե ինչ որ պահանջում ասենք օրինակ բոլոր ցուցակը նրանց ընտանիքի անդամների բա ասենք հիմա մի հատ դատախազը ամուսնանում է ես չիմանամ Լավ ասենք դու հարսանիքին չկանչեն հիմա այդպես անհրաժեշտ չեմ համարում այդամ հարսանիքի մասնակցեմ նվեր տանեմ բայց ասենք գոնե ասեն որ ես ինչ ամուսնացել է այսուհետև ես ինչ է ես մարդու այդ դատախազի կինն է որ ես իմանամ այդ դատախազի կինն է իմ խոսքի նկատմամբ կամ ասենք թե հաջողությունալ մեկ երեխա է ունեն բայց չիմանամ Բա ընտանիքի անդամ չէ համալրվում դա բջջային հեռախոսի համար տվել ո օպերատիվ կարգով դրա մասին իսկ տեղեկացրեք նաև շատ կարևոր է քննիչներին է Մեկը բաժանվում է, մեկը, բայց սա պիտի իմանա, բայց եթե այդ են կայացրել իրենց որոշումը, ուրեմն պիտի տեղեկությունը տան, որովհետև ասածս ինչին է, որովհետև դա սրան չի վերաբերում։ Օրինակ հիմա տեսեք, այս բանին ես ասեցի, դատական նիստ է, չէ, իսկ պետք չի ցուցակ այս նիստի դատավորի, քննիչի, դատախազի։ Դրանք շատ որոշակի մարդիկ են, այդ հոդվածը դրան է վերաբերում։ Ես հարցում եմ իրականացրել դատական դեպարտամենտ, այդ հոդվածով մինչև հիմա մեղադրական վճիռ կայացվել է, թե չէ։ Ինձ մինչերս մոռացա դա ասեի դատան։ Մի վճիռ կա դատանում, դա վերաբերում է կոնկրետ դատավարությանը, կոնկրետ քննիչի վերաբերյալ ինչ որ մեկը տեղեկություններ է։ Այսինքն ազատ խոսքով, որ դու քննադատում ես արդեն սահմանադրական դատանի փաստացի կայացած եւ այս սահմանադրության բողոքարկման ոչ ենթակա անբեկանելի որոշումը, դրա վերաբերյալ կարծիք ես հայտնում։ Եվ այդ կարծիքում տալիս ես գնահատողական դատողություններ, համեմատություններ Դա ոնց կարա հանցանք համարվի առհասարակ։ Եսի ուղղակի խոսքի սահմանափակում է։ Խնդիրն այն է, որ այս դատավարության փուլում այս հարցերը չէին էլ կարող քննարկվել։ Եթե օրինակ նույնիսկ դատախազը բերեր մեղադրանք կոնկրետ հանրային տվյալ մեղադրողը հաստատ տեսման չի անի, բայց մենք ապահովագրված չենք, ասենք բերի մեղադրանք ինչ որ սպանություն դնի, ինչ ասեմ, ինչ որ Միջատ ճզմելը, ասում սպանություններ։ Մենք եկեք քննենք, տեսնենք սա սպանություններ թե չէ։ Դատարանը չի կարող դա չընդունել վարույթ։ Դատարանը պետք է ընդունի վարույթ, դատական նիստ հրավիրի, կանչի, ասի մեղադրանքի շրջանակներում դե հիմա ասեք կարճման միջնորդություն ունեք թե չունեք, բովանդակային առումով կարճելու միջնորդություն չենք կարող անել, կարող ենք օրինակ կարճելու միջնորդություն անել այն հիմքով, որ գիտեք, մեղադրյալը ասենք 14 տարի լրացած չի, օրինակ պայմանական, ձևական հիմքերով, կամ ավելի երկար են քննել, քան օրենքով նախատեսված է։ Պարտավոր են քննել, ասենք, թե 10 ամսվա մեջ, 11 ամիսը, ֆորմալ հիմքերով։ Այսինքն ինչ էլ դատախազը բերի, ինչ շատ ներողություն, աբսուրդել է տեղերած լինի, դատարանը պարտավոր է ընդունել եւ քննել։ Այսօր դատական նիստի ժամանակ հանրային մեղադրողի մի ձևակերպում ներկայացրեց, որը կարող է ընկալվել, որ դատարանը այդտեղ որևէ ստուգողական գործառույթ ունի, չունի հարգելի քաղաքացիներ։ Ինչ էլ բերվի,
Եթե նույնիսկ դա աբսուրդային է, պետք է քննվի։ Մենք էլ պետք է այստեղ գանք եւ դատարանը հարցնի, ասի անուն ազգանուն, մենք ասենք անուն ազգանուն, ինչ դիրքորոշում ունեք ընդդատության հետ կապված, վերկանանք ասենք դիրքորոշում չունենք, քարճելու հետ կապված, վերկանանք ասենք դե հա ֆորմալ առումով բան կա կամ չկա։ Սա է մեր դատավարությունը, այսինքն այս նիստը ինչպես իր անվանումն է նախնական դատալսումներ են։ Բունեությանը դեռ մենք չենք մոտեցել։ Մեզ հետաքրքրող հարցը խափաման միջոցներ, ցավոք սրտի խափաման միջոցը ըստ էության մնաց նույն մեկը այն բացառությամբ, որ ինչպես Էդգար Ղազարյանն ասում, ՄԱԿ-ի անդամ Մյուս բոլոր երկրներին չի վերաբերում։ Դե բայց որ սենց վերցնեք ձեր տրամաբանությամբ, պարոն Ղազարյան, ինչքան 200 երկիր կա, 190, 204, 203 երկրի մասով դուրս եկավ։ Աստորեն 99% հաջողություն ունի։ Մեզ ձեռբերում։ Իմիջիալից ասեմ շատ տարօրինակ էր նաև, որ ասենք չկա այս գործի մեջ դուժող։ Օրինակ նույն պարոն Ավետյանին ես տեսել եմ այլ դատական նիստում, մի Աչափնյակ նստավայրում, ես նույն դատանի Աչափնյակ եւ իր միջավայրը զարդարում էր Վարդան Մամիկոնյանի զամպալիտ բոլոր պատերազմների մասնակցած Հակոբ Ասլանյանը։ Նստած էր իր կողքը։ Հիմա ես ուզում եմ իմանալ, բայց մարդու դուժողներն ուր են։ Մենակ եկե դուժող չկա։ Ասում է ցանկը բոլոր Հայաստանի բոլոր դատավորները, դատախազները, բաները, բա որ իրանք բոլորը ենթադրյալ դուժող են։ Բայց չի չեն եկել, տեղ չկա։ Խնդրեմ, Կարեն Դեմիրճանյան վարզահամերգային համալիր։ Ամսի 22-ն էր Արման Հովհաննիսյանի համերգը, մինչև Թաթուլի համերգ կարծեմ ազատ է։ Հաջորդ դատական նիստը ընդեն կարելի կամ Վազգեն Սարգսյանի հանրապետական մարզադաշտ։ Ֆուտբոլ ավարտը, ստադիոն ազատ է, կարանք տեղափոխենք դատական նիստը։ Թողան նստեն տենանք ովքերին այդ մարդիկ որ դուժել են։ Դուժող չկա։ Միակ դուժողը Սամվել Առաքելյանն է, որը հենակ ժողովուրդ օրաթերթը գրել է, որ նոր պաշտոնի հավակնություն ունի։ Այն մի պատմություն կա, չէ՞, որ ասում է դու գիտեք, ձեզ ինչա հասնում կեղծ ցուցմունք տալու համար, ասում է, հա, օպել է խոստացել։ Հա։ Հիմա այդ անեկդոտի նման մի հատ պատմություն է ստացվում։ Ինչքան հասկացանք ձեր ենթական է եղել, հա, երբ որ դուք աշխատել եք սահմանադրական դատարանում։ Այո, իմ կյանքում այտենց անհաջող պահեր եղել։ Լավ աշխատող։ Հենց այդ եմ ասում էլի, չէ։ Իսկ այդ աշխատակազմի ղեկավարը ինքը դուժող է, թե չէ։ Չէ, դուժող չկա, դուժող սա շահող է։ Մասին հաղորդում ներկայացրած Ընդհանրապես, այսինքն ձեր քննադատությունը իրան չի վերաբերում։ Չէ, այս գործում սա շահող է։ Դուժող չկա։ Միջոցը չփոխելը սպասելի է, որ դատարանը նման որոշում կայացնի։ Իսկ դե կարանք չէ բողոքարկենք խափաման միջոցի մասով դատարանի որոշումը։ Չնայած արդեն ունենք վերաքննիչ բողոք։ Քննարկենք, որոշենք ոնց ենք։ Ամենայն դեպս ես ներկայացրեցի, ես որևէ հիմնավորում ամենայն դեպս չունեի, թե ես ասենք ինչի պիտի հանրապետությունից չբացակայեմ կամ ամեն շաբաթ այցելեմ պրոբացիոն ծառայություն, չնայած որ ասեմ մինչև իմ այցելությունների շատ դրական տպավորություն եմ, շատ նորմալ մարդիկ են միջայլոց, շատ լավ վերաբերմունքով, բայց ասենք ուրիշ առիթ լինի գնացած, բայց ասենք այս նպատակով սա անիմաստ եմ համարում։ Լավ, ոնց է։ Շնորհակալություն։ Բոլորիդ նաև լուսաբանման համար